Ես եք իրականում ըստ ընթացակարգի պետական պահպանության ծառայության աշխատակիցներն են հրահանգավորել ոստիկանությանը փակել վեհապարի ուրեմն ճանապարհը եւ առհասարակ երբ որ Նիկոլ Փաշինյանը ինչ որ վայրում է գտնվում, ՊՊԾ-ն իր կառավարության համաձայն կարող է հրահանգավորել ոստիկանությանը։ Եթե այս այսինքն ՊՊԾ-ի ոստիկան նախարարը գտնվում է ՊՊԾ-ի ենթակայության ներքո։ ՊՊԾ-ն իր կառավարությամբ, այո, կարող է հրահանգել։ Նախարարը գտնվում է ՊՊԾ-ի ենթակայության ներքո։ Ոչ, նախարարը չի գտնվում, բայց առանց նախարարի գիտակցության, ինչը, մյուսի գիտակցության ՊՊԾ-ն ինքնուրույն քայլեր է անում։ Հա, վերջ, որոշումը այդպես։ Նա ու մենք դեպքում 3 այդպես է համանալիս։ Ինչ։ Մեկ մարդ հրամանտալիս։ Երևի ամբողջ այդ պատճառով եմ հարցնում, սիրելիս, բա իմ հարցը ի՞նչ է։ Այսինքն հիմա որևէ ստորաբաժանում իր գլխով մի բան կանի։ Իսկ այո։ Չէ, սրբազան իրականում տրամաբանություն չկա դրանում, բայց այդ բայց դա եմ հարցնում։ Իրենք չեն առաջնորդվում, իրենք ներկայացնում են։ Ոնց կարող է որևէ ստորաբաժան, ՊՊԾ-ը կլինի կամ որևէ բան կլինի։ Չոր հրամանտա առանց վերջնական ՊՊԾ-ն պետական պահպանության ծառայությունը Նիկոլ Փաշինյանի անվտանգությունը։ Հասկացա, որ քեզ կուարկենք վերև հանդիպելու իր հետ։ Խնդրենք, որ դուք բարձանաք վերև հանդիպելու։ Ինչ ասեմ, Փայլակ ջան, ասա։ Չէ, հետաքրքիր է, ինչ պետք է արվի դեպքում։ Հիմա ես ուզում եմ, որ ասեմ, ինչ պետք է անենք, Փայլակ ջան։ Համբերեք։ Համբերեք, տեսնենք։ Հասնենք։ Այնուամենայնիվ, վեհապար հայրապետի նկատմամբ տեղի ունեցածը ինչպիսի արձագանք է գտել միջազգային հանրությունում եւ այս պահին միջազգային հանրության մասին ոչինչ չեմ կարող ասել, բայց երեք արձագանքել Արամ Վեհապարը միևնույն ժամանակ մեր ողջ ինչքան որ հնարավոր եղել տեսնելու ժողովրդի ընդզումն արտահայտվել։ Գոնե համացանցային տիրույթում վստահ եմ նաեւ, որ այսօրվա այս մեծ ներկայությունը նաեւ դրա արձագանքն է։ Շատերը ասում են, որ սա ոչ թե Վեհապարի դեմ էր, այլ կրոնի, եկեղեցու միանշանակ անձնավորված այդպես է, բայց ուզեցել եմ պատժել խորքում։ Ում պատժը։ Խզումը։ Այո, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը երբ որ է ստացված իշխանությունը, խզումը երբ սկսեց։ Նայեք, եկեղեցու կողմից որևէ խզման մասին խոսակցություն չի կարող լինել։ Բոլոր տեսակի համագործակցության քայլերը արվել են, ընդհանուր մինչև այդ հանձնաժողովների ստեղծել, իրենք են դադարեցրել ընթացքում։ Այո, իրենք ընթացքում դադարեցրել են ամեն ինչ։ Իշխանությունը եւ շարժումը ձեր գլխավորության որակարգ է թելադրում։ Դեռ ավելիով, ի՞նչ է շարժումը։ Ձեր գլխավորության որակարգ է թելադրում։ Այո, երեք դրա լավագույն վկայություններ, փաստներ։ Եվ այդ սխալ թյուրըմբռնումը, որ մենք թողեցինք, եկանք, ինչու՞ չմնացինք, արգելենք։ Մենք այդպիսի որակարգ չունեինք խորքում։ Էլի եմ ասում, առավոտյան ժամը 9:30 պետք է լիներ այնտեղ։ Չեկավ։ Նախատեսված պետական ամբիոնից ես եմ խոսել։ Երկրորդ, ոստիկանական զորքերը մինչև գրեթե ժամը 4-ը այնտեղ շրջապատած են եղել ամբողջ։ Սպասելու հրամանի։ Եվ ասեմ, մյուս պարզ մեր ոստիկանական տղաները 3-4 անգամ վերնաշապիկ են փոխել, մոխրագույն թե սպիտակ, մոխրագույն թե սպիտակ։ Որ առավոտյան իմանան գան թե չգան։ Ժողովրդով իշխանության եկածը երաբլուր եւ սպատմական հուշահամալիներ է գնում առան ժողովրդի։ Դուք ասացիք։ Հանրությունն է արձանագրում։ Թող իրենք էլ եմ ասում, որևէ ձևով չփորձեն դա հետաձգել կամ մեկնաբանել դե այս ժամին ցանկացած գնալու, որովհետև նամակներ, գրություններ կա, հրավեր, պատգամավորներ երկրապահին
բոլորին, այսինքն այդ ժամը նախատեսված է լինելու համար։ Մենք ոչ մի բան չենք կարել։ Անկեղծ չենք կարել։ Սրբազան, ձեր գրպանում այդ ինչ գիրք է։ Նարեկ։ Սուրբ Գրիգոր Նարեկացի 1893 թիվ։ Ինչու եք ձեզ հետ դուրս եկել։ Իմ Նարեկն է։ Չպտտի։ Ուրիշ բան ունի։ Ինչ խորտ ունի։ Ինչ խորտ ունի, իմ կյանքն է, ինչպես նաև ձեր։ Սրբազան, երեկվա ոստիկանների պահվածքից հետո Արշակ Սրբազանը ևս հայտարարության մեր հանդես եկել, նշելով, թե այդ գործողություններից ավ արքագծից հետո պետք է հասկանալ արդյոք այդ ոստիկանների համար եկեղեցական որևէ արարություն։ Ես երկրորդում եմ իմ եղբոր խոսքը, որովհետև ոչ միայն այդ ոստիկանների համար, այլ այդ պարագլուխների համար հատկապես և նրանց հրաման տվողների համար։ Եկեղեցին ջրվաժաններ են կոնկրետ ստեղծել և ասում են սրա դիմաց պետք է արվել։ Ուրեմն իրենք գնում են ամենայն Հայոց կաթողիկոսին արգելափակում են, փորձում են արգելափակել Սարդարապատի հուշահամալիր չգնալ, ստացվում է եկեղեցին ջրբաժան, խելք չունեն, երեկ ասել եմ, երեկ գիտեք, ոգևորվել էին մի խոսքից, ես էլ չեմ մանրանալու դրա մեջ, մի խոսքից էին ոգևորվել, որ ասել է ով հայրենիք ունի, նա երևի դրանց էլ, ով հայրենիք ունի, նա Սարդարապատում կլինի, երևի դրանց խառնվել են իրար, որ շուտ ժամը 5-ի թե 3-ի քանից չգիրեմ էլ, այդ կողմերը հասնեն Սարդարապատ, որ հանկարծ չասեն դուք հայրենիք չունեք։ Մեկը մի հատ շատ տիտան Թուրքիայում սովորած երևի ասել էր, որ ֆաշիստ է այս ասողը։ Ես նորից կրկնում եմ, մեր ասելիքը հետևյալն է, ոչ թե այսինչ մարդ ունի, այսինչ մարդը չունի, այլ ով ունի, չէ՞։ Բայց մի բան հաստատ ասում եմ, իրենք խելք չունեն ու կենսագրություն չունեն, այս աթող հերքեն խելքի և կենսագրության հետ կապված, հոգու մասին դեռ չեմ ասում, արդեն անհոգի սև բերետ, կարմիր բերետ տեսել ենք, որպես պատկեր, այդ տեսել ենք, բոլորին չեմ ասում, բայց պատկերները տեսել ենք, իսկ իրենց պարագային ոչ խելք ունեն, ոչ էլ կենսագրություն, եթե ունեն, թող ասեն, ունենք, մի ասա այդպիսի բաներ, ջրբաժան ես անցկացնում, հիմա ես ինչ անեմ, որ չունեմ, մեղավոր ես չեմ։